Հունիսի 7-ին կանալիք խորհրդարանական ընտրություններին մասնակցելու եք։ Մասնակցելու եմ։ Ինչ է կարծում ձեր ձայնը որոշիչ ազդեցություն կունենա ընտրությունների արդյունքների վրա։ Իմ ձայնը որոշիչ ազդեցություն չի ունենա, ինչպես նաև ժողովրդի ձայնը ազդեցություն չի ունենա, բայց քո խղճի առաջ եւ քո սերունդների առաջ պետք է կարողանաս մաքուր մնալ, որովհետեւ այսօր եթե մեր ձայնը չտանք, դա նշանակում է աջակցել այսօրվա իշխանություններին։ Ես կուզեի շեշտել, որ ես դեմ արտահայտվեցի այսօրվա իշխանություններին, բայց չստեղծվի այնպիսի կարծիք, որ ես ցանկանում եմ նախկինների վերադարձը։ Ըստ ձեզ թափանցիկ կլինեն ընտրությունները։ Վայ մաղջիկ, այդ ինչ էր ասեցիր։ Այս ժողովրդի սրտից ասեցիր, որ բոլորն են ուզում որ թափանցիկ կլինեն։ Այս 25-30 տարի մենք ինչ ենք տեսել, ամեն ինչ տեսանք մեր գլխով ինչեր չանցավ։ Դա աստված բոլորը մասնակցեն, ընտրությունների մասնակցությունը բարձր տոկոս կազմի եւ իշխանություններ երբ պետք է կազմեն, այնպես լինի, որ կարողանան լեգիտիմ լինեն եւ անեն այն, ինչ անհրաժեշտ է։ Իսկ որևէ առաջարկ ունեք, որ ներառեն իրենց քաղաքական օրակարգում իշխանությունները։ Ես առաջարկեմ իշխանություններին Տնտեսական առումով, քաղաքական առումով, սոցիալական։ ճիշտ ճանապարհով գնում են։ Թող այդպես գնան, երբեք ու երբեք չշեղվեն։ Առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու եք։ Այո։ Ինչով է պայմանավորված, որ ուզում եք մասնակցել, արդյոք ձեր ձայնը կարող է որոշիչ ազդեցություն ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Պետք է որ հույսով եմ։ Եթե հաջորդ կիրակի լինեն ընտրություններ խորհրդարանական, որոշել եք օրինակ ձեր ձայնը ում կտայիք։ Նիկոլ Փաշինյան։ Ինչով է պայմանավորված այդ ընտրությունը։ Խաղաղության մոմենտը Հայաստանը չպետք է միշտ փակված վիճակում լինի։ Ինքը եթե բաց ճանապարհներ լինեն, ուրեմն պատերազմ չի լինի։ Ինչ եք կարծում, արդյոք առհասարակ բոլոր տիպի ընտրությունները երկրի ապագայի վրա որևէ ազդեցություն կարող են ունենալ կամ որքանով կունենան։ Այս ընտրությունները կունենան։ Այն ընտրությունները նախկինների բոլորը կեղծված են, դեռ ինչ ուզում ենք անենք, մեկը նրանք էին ընտրվելու։ Իսկ այստեղ, եթե բաց թափանցիկ ընտրություններ լինեն, ուրեմն որոշիչ կլինի։ Իսկ ինչու օրինակ չեք ուզենա ներկայիս ընդդիմությունը իշխանության։ Ես աշխատում եմ այստեղ կենտրոնում, այդ ամեն ինչը իմ աչքի առաջ էր։ Ես արդեն այսպես կշտացել եմ այդ միտինգներից, այդ անկայունությունից։ Ես չեմ ուզում նույնը կրկնվի։ Արդեն հեքիաթներին, նախկինների հեքիաթներին չենք հավատում, որովհետև իրանք 30 տարի ունեն իրանց աչքի առաջ։ Ինչի՞ չարեցին, ինչի՞ չսարքեցին թազա Իսրայել կամ Իսրայելից ավելի ուժեղ երկիր։ Ունեն այդ հնարավորությունը, բայց իրանք զբաղվում են մենակ թալանով։ Արդյունքը տեսանք։ Այդ ինչ որ պատահել է 2020 թվականներին, այդ արդյունքը նախկինների արած կեղտոտ բաներ են։ Ես մի հատ բան ասեմ, ես իմ տատի տունը 5 տարի հետո գրել եմ իմ վրա, որովհետև ասեց ամեն տարի համար իմ վզից բռնել են։ Հետո որը պրծա, ես հասկացա, որ Փաշինյանը ասում էր, ես հայրենիքը, բայց ես սահմաններով գտեմ, դնեմ աշխարհի դեմ։ Ես իրան հարգեցի մենակ դրա համար։ Քոչարյանին չեմ տա, Սերժ Սարգսյանին չեմ տա միանշանակ։ Ինչու։ Որտեվ իրանք խարտախ են, իրանք հայրենասեր չեն։ Իրանք գիշատիչներ են, իրանք այս ազգի թշնամիներն են։ Յուրաքանչյուրը պետք է ձայն տա ինքն իրեն նայելով, հայելու մեջ ինքն իրեն եւ կարող լինի բարձրես նայելու առաջին հերթին ինքն իրեն եւ ըստ այնի կայացնի որոշում։ Կարծում եմ։ Արդյոք կարծում եք, որ ձեր ձայնը ընտրությունների արդյունքների վրա որոշիչ ազդեցություն կարող է ունենալ։ Յուրի ձայնը որոշիչ է։ Յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անձ, ով իրեն հարգում է, նա պետք է առաջին հերթին իմանա, որ իր իսկ ձայնը որոշիչ է։
անշուշտ։ Արդյոք ընտրությունները երկրի ապագայի համար որոշիչ ազդեցություն կարող են ունենալ։ Եվ ինչով կունենան։ Արդեն իսկ ասացիք, որ յուրաքանչյուրը եթե տեր կանգնի իր ձայնին եւ կատարի ճիշտ որոշում, դրանով իսկ նա իր խոսքն է ասում վաղվա օրվա համար, այդպես եմ կարծում։ Եթե օրինակ առաջիկա կիրակի լինեին խորհրդարանական ընտրություններ, արդյոք որոշել եք ձեր ձայնը քաղաքական որ ուժին կտայիք։ Վաղուց արդեն որոշված է, վաղուց։ Այո, իհարկե, վաղուց արդեն որոշված է։ Մեր համար ստեղծագործում ենք, արարում ենք, գեղեցիկ ենք մատուցում, ինչպես արդեն ասացի, ոմանք հեռուստաընկերություններ, հեռուստատեսությամբ երբ երկխոսություն է կազմակերպվում, ոմանք ասում են, մեր ժամանակ անվտանգությունից հարստվող չկար։ Հələ մեկը փորձեր հարցներ, այդքան դուխ ուներ, որ հարցներ։ Ցավոք այսօր, այո, մեր մոտ ժողովրդավարություն է, բայց եւ այնպես թույլ տվեք նկատել, որ ոմանք այդ ազատամտությունը շփոթում են սանձարձակ պահվածքի հետ, որը զազրելի է եւ ոչ ընդունելի։ Ամեն ինչ չափանիշ է, կյանքի ուղենիշ է, չափի մեջ պետք է լինի։ Այո, բոլորս ազատ ենք, այնուհանդերձ չպետք է մոռանանք, որ իմ ազատությունը վերջանում է այնտեղ, որտեղ սկսում է դիմացինինը։ Եվ յուրաքանչյուրը պետք է, մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է, մեզանից ոչ մեկը դիմացինին պարտական չէ, բայց մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է հարգել դիմացինի անձը եւ նրա իրավունքները եւ իրեն դրսևորի ըստ պատշաճի, ինչպես որ հարիր է մարդուն։